հաջորդությունը Հայաստանի Հանրապետությունից որևէ սանկցիա չի ընդարկվել եւ Հայաստանի Հանրապետությունը չի միացել այդ սանկցիաներին, այսինքն նրա մուտքը որպես Ռուսաստանի Դաշնության քաղաքացի արգելված չէ Հայաստանի Հանրապետություն, այսինքն որպես Ռուսաստանի Դաշնության քաղաքացի նա կարող է գալ Հայաստանի Հանրապետություն որպես տուրիստ կամ չգիտեմ այցելել իր բարեկամներին, իր հարազատներին։ Մտահոգիչ կարող է լինել նրա պաշտոնական դերը այցելության առումով, ինչու որովհետեւ նա արդեն իսկ հանդիսանում է ճանաչված տարածքի, որը որ միացել է Ռուսաստանի Դաշնությանը, հա, եւ այդ միացումը ըստ էության աշխարհի կողմից ճանաչված չէ եւ մինչ օրս դատապարտվում է այդ տարածքի ղեկավարը, եւ եթե այդ պաշտոնական կարգավիճակով է նա գալի Հայաստանի Հանրապետություն, եթե նա մասնակցի պաշտոնական միջոցառումների եւ հանդիպի մեր բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, դա կարող է միանշանակ մտահոգիչ լինել։ Այսինքն եթե ոչ ֆորմալ է, ես այդտեղ խնդիր չեմ տեսնում, բայց եթե ֆորմալ պաշտոնական բնույթ տանա նրա այցը, խնդիրը կարող է առաջինը լինել Հայաստանի եւ Ուկրաինայի միջև դիվանագիտական հարաբերությունների սրացման առումով, որովհետեւ միանշանակ կլինի քննադատություն, քննարկումներ, դեսպանի կանչ նոտագուցե հղվի, հա, արդեն չի բացառվում։ Եվ մյուս կողմից նաեւ մենք գիտենք, մենք ունենք այնտեղ մոտավորապես 500,000 հայ, մի մասը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մի մասը Ուկրաինայի քաղաքացիներ, եւ այս առումով կարծում եմ մեզ համար պետք է մենք ձեռնպահ մնանք նման իրավիճակներից, այսինքն ամեն բան անենք, որ չհայտնվենք այդ հակամարտող կողմերի միջև, հա, որպես չգիտեմ, ընդունող կողմ, որևէ կողմ։ Այդ ձեր դիտարկմամբ, որը պետք է լինի Հայաստանի քայլը, հա, այս ուղղությամբ արդյոք արգելվի մուտքը, բարձր ընդունելության չարժանացվի, եւ տեղեկությունը, ոչ թե տեղեկություններ, այլ հայտարարություններ դեռ այն ժամանակ եղան ուկրաինացի փորձագետների կողմից, որ Հայաստանի քվեարկությունները բոլոր Ղրիմի օկտին եւ Ղրիմի անեքսիան փաստորեն այն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա, թե հիշում ենք, այս ամենը ինչի կարող է հանգեցնել եւ որը կարող է լինել Հայաստանի, հա, պաշտոնական դիրքորոշումը այս հարցում։ Տեսեք, թե ինչի կարող է հանգեցնել, մենք արդեն խոսեցինք կապած դիվանագիտական որոշակի ճգնաժամի առումով, իսկ Հայաստանի դիրքորոշումը պաշտոնական կարծում եմ պետք է լինի այն, որ Հայաստանը պաշտոնապես նրան չի հրավիրել եւ ամեն բան արվի, որ նա որևէ պաշտոնական ընդունելության չարժանանա Հայաստանի Հանրապետությունում, իսկ մուտքը արգելելու հետ կապված չեմ կարծում, թե դա ճիշտ քայլ կլինի արգելել Ռուսաստանի Դաշնության մի քաղաքացու մուտքը Հայաստանի Հանրապետություն եւ ինչ հիմնավորում։ Որպես զբոսաշրջիկ, հա, միգուցե այսով է գալիս, այո, Հայաստանի Հանրապետությունը քանի որ չի միացել այդ սանկցիաներին, ըստեյության այդ վեճի որևէ կողմ չի հանդիսանում եւ որևէ կողմից որևէ մեկին չի աջակցում, ինչեւ որ կարծում եմ նեյտրալ, նեյտրալիտետ պահելը Հայաստանի համար այս առումով շատ կարեւոր է։ Այս դեպքում էլ պետք է մենք նեյտրալիտետ պահենք եւ ամեն բան անենք, որ որևէ պաշտոնական միջոցառման նա չհրավիրվեր, սա մեկ, եւ ասում եմ, որ չենք հրավիրել, եւ մյուս կողմից նաեւ հրավիրվելուց հետո, եթե գա ինչ որ միջոցառումների, այստեղ պաշտոնական ընդունելությունների նա չարժանանա։ Ես պետք է հիշեցնեմ, որ Ղրիմի ղեկավարը այցելել էր Հնդկաստան, Ռուսաստանի Հանրապետության նախագահի պատվիրակության կազմի մեջ, եւ որը որ լուրջ քննադատության եւ անհանգստության տեղիք էր հանդիսացել Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի կողմից, իսկ Հնդկաստանը նշել էր, որ մենք չգիտեինք, որ Վլադիմիր Պուտինի Ռուսաստանի Հանրապետության նախագահի պատվիրակության մեջ, հա, ընդգրկված կամ անձ, որը որ հնարավոր է, որ լինի Ղրիմի այդ ճանաչված ՌԴ-ին միացած այդ տարածքի, հա, ռեկավարը, այսինքն այս առումով արդեն կա փորձ միջազգային դիվանագիտական սկանդալի, ինչը որ Հայաստանի պարագայում եւս մեկուսացնող հանգամանք կարող է հանդիսանալ, որտեղ ԵՏՄ-ը անդամակցությունը, ես կարծում եմ, մեզ ըստեղության արդեն մեկուսացել է։ Այմեր կախվածությունը Ռուսաստանից ԵՏՄ-ից թույլ կտա ձեր նշած քայլերն իրականացնել, հա։ Ես կարծում եմ, այո, եւ մյուս կողմից նաեւ պետք է ասեմ, որ նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության շահերը եւ Հայաստանի Հանրապետության կարգավիճակը այս առումով, թե մենք ինչ խնդիրների առջև ենք այս պահին կանգնած, պետք է ամեն բան անեն, ձեռնպահ մնան, որ Հայաստանին որևէ կերպ չներգրավեն, մասնակիցը չդարձնեն եւ վիճելի այն նման խնդիրների պարագայում ձեռնպահ մնան, հա, ասենք ինչ որ նման մարդկանց Հայաստան ուղարկելու, չգիտեմ, դա ինչ որ հնչեղություն տալու դրան, հա, ինչ որ Կրեմլից հայտարարել, որ այ ինքը կգա, բան թե միջոցառում կա, կգա կմասնակցի, բան, կարծում եմ սա ըստ էության մտահոգիչ վարվելակերպ է, մտահոգիչ գործելակերպ է, որը որ եթե ռազմավարական գործընկերներ ենք, պետք է նաև մտածենք մեկս մյուսի
հարաբերությունների մասին եւ ոչ միայն երկուստեք, այլ ընդհանրապես։ Թե ինչ խնդիրներ դա կարող է առաջացնել Հայաստանի հարաբերության համար։ Այս ընդհանրապես կարծես Ռուսաստանը բավականին խանդոտ է վերաբերվում Հայաստանի այլ քաղաքական համագործակցություններին, այլ երկրների հետ, մասնավորապես արևմուտքի մասով կարող եմ ասել, եւ ամենտեղ փորձում Մայդանի արևմուտքի հովանավորչության ստվերը գտնել։ Հայտնի է նաեւ Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Բաստրիկինի այն հայտարարությունը, որ էլեկտրաէներգիայի դեմ պայքարող այդ ցույցերը, հա, ֆինանսավորվում էին արևմուտքից, այստեղ Մայդանի հետքեր տեսնում եւ այլն։ Ինչու՞մն է Ռուսաստանի մտահոգությունը, որի վերջո Հայաստանը իսկապես կարող է դեպի արևմուտքը շրջվել, մանավանդ հիմա, երբ կա, կարծես թե, Եվրամիության հետ համագործակցության նոր փուլ է։ Ես կարծում եմ, դա ինչ-որ մայդանաֆոբիա կա Ռուսաստանի տարբեր պաշտոնյաների մոտ, որը որ տարբեր ԱՊՀ երկրներում ինչ-որ որ պրոցեսներ են տեղի ունենում բողոքի ակցիաներ, հա, այդ մայդանաֆոբիայի շրջանակներում մարդիկ խառնվում են իրար, հայտարարություններ են անում, իրենց ԶԼՄ-ներում սուտ կեղծ տեղեկատվություն են սկսում հրապարակել դրա մասին, ինչը մենք տեսանք Բաղրամյանի ռուսական մամուլը հեղեղված էր, հա, այդ նյութերով։ Հիմա էլ քնչական կոմիտեի ղեկավարի այդ հայտարարությունը ուղղակի ես կարծում եմ նախ մտահոգի չի այն առումով, որ դա իր գործը չէ ընդհանրապես, թե Հայաստանում ինչ է կատարվում։ Ամերիկայի դեսպաններ հան միջապես արձագանքել Հայաստանում։ Ես տեղակ չեմ, որ արձագանքել են նման։ Նշել էր, որ անկախ Հայաստանի որոշումներին խառնվելու կարծես փորձ է իրավիճակ։ Նախ իր գործը չէ, սա մեկ, եւ երկրորդը, եթե կա նման բան, եթե տեղեկություն լիներ, որ այդ ցույցերը, այդ փողոցը փակելը, այդ շարժումը որևէ տեղից ուղղորդվում է, առաջինը դրա մասին պետք է իմանային մեր ազգային իրավապահ եւ անվտանգության մարմինները, ոչ թե Ռուսաստանի Դաշնության, եւ ընդերից մեզ ինչ-որ հայտարարություններով ասեն, որ այս կար, այն կար, կամ չգիտեմ, նման հետքեր կան, չգիտեմ, հետքեր են գտել, դուք ինչ գործ ունեք այդտեղ, որ հետ գտնեք կամ բան անեք, ես խորհուրդ կտամ, որ նրանք զբաղվեն իրենց գործերով, իսկ Հայաստանը որպես սուվերեն պետություն իր գործերով զբաղվում է ըստեղության եւ մեր իրավապահ մարմինները, մեր անվտանգության մարմինները ըստեղության որևէ Մայդանի կամ որևէ այլտեղից ուղղորդվելու հետքեր չեն գտել, պաշտոնապես որևէ նման հայտարարություն չեն արել։ Ես կարծում եմ, որ այլ երկրների նման կառույցների ղեկավարները պետք է ձեռնպահ մնան նման հայտարարություններից, իսկ նման հայտարարությունների պարագայում ոչ թե Ամերիկայի դեսպանը պետք է պատասխանի կապված Ամերիկայի դերի մասով, որտեղ Ամերիկայինը մեղադրանք հնչեցվել պաստորեն դուրս է գալիս, դրա համար է նա պատասխանում, այլ մեր նաև արտգործնախարարությունը եւ մեր մարմինները պետք է պատասխանեն, որ դա մեր գործն է, մենք գիտենք ով էստեղ ինչ անում, ինչն են հրաժում կամ ինչը չեն հրաժում։ Այդ Մայդանի հետ կմանգալը ուղղակի աբսուրդ է Բաղրամյան պողոտայի ցույցերի հետ կապված, եւ ինչ որի մտահոգություն կա Ռուսաստանի կողմից, մտահոգություն բնականաբար կա, որովհետեւ կարծես նորից ակտիվանալու են, հա, նախաձեռնության անդամները։ Մտահոգություն կա, բայց մտահոգությունը որտեղից է գալիս, ոչ թե այնտեղից, որ այդ շարժումները ուղղորդվում են, այլ այնտեղից, որ նրանք տարապում են այդ մայդանաֆոբիայի, եւ երկրորդը, նրանք իրենց չեն պահում այնպես, ինչպես որ պետք է պահի բարեկամ պետությունը։ Ինչ նկատի ունեմ, եթե չէիք ցանկանում, որ մարդիկ նման բողոքի ակցիաների դուրս գային, եթե չէիք ցանկանում, որ Հայաստանը պետք է քաղաքացիները, հայ ժողովուրդը, Հայաստան պետությունը դուժի այդ process-ների արդյունքում, այդ գումարը, այդ 30 միլիարդ կամ մի քիչ ավել, մի քիչ պակաս, այդ գումարը դա Ռուսաստանի դրության համար կամ այդ կորպորացիայի համար, հա, դա գումար չէ։ Այդ բարեկամական ժեստը կարող է լինել, այդ պարտքերի ներումը, գումարի նվազեցումը, եւ մենք անթա տեսնում ենք, որ Ռուսաստանի դրությունը պարտքերի ներում տարբեր Ուզբեկստանի վերջերս, հա, եղավ Ուզբեկստանին տաբեր երկրներ, այսինքն որտեղ է մեր ռազմավարական։ Իսկ Հայաստան երբեք չի ներվել այս տարիների ընթացքում, այդպես դեպք չի գրանցվել։ Ավելին, ես գիտեմ, որ շատ փոքր գումարի դիմաց Հայաստանի մի ամբողջ արդյունաբերական համակարգ օտարվեց Ռուսաստանի Դաշնության, այսինքն ես այստեղ բարեկամական ժեստ չեմ տեսնում մեծ աշխարհում։